Հաղորդած էինք, որ ուրբաթ 4 մարտի երեկոյան իբադիվ Նորթ Հոլիվուդի հայաստանյաց առաքելական եկեղեցվո հոգևոր մատագարար Քերաբադիվ Դերմիրոն Ծայրակյուն Վարդապետ Ազնիկյանի անոր հոգևոր ծառայության 30-ամյագին առիթով հարգանքի և երախտագիտության ծեռնարկ մտեղի ունեցավ Գլենդելի Սուրբ Աստվածածին եկեղեցվո Արմենակ Տեր-Պետրոսյան սրահին մեջ կազմակերպությամբ եկեղեցվո հոգապարծության։ Ծերնարգը գվայլեր առաջնորդ սրբազան հոր հովանավորությունը և ներգայությունը, արդասանվեցան շնորհավորանքի և քնահադանքի խոսքեր։ Փարիկ Հալուստի խոսք արդասանեց և հանդիսավարությունը գադարեց դիգին Սոնա Մադարյան։ Եկեղեցվո հոգապարծության խոսքը փոխանցեց հոգապարծության ադենաբեդ Դիար Խաչիկ Թիթիզյան։ Հանուն գրոնական ժողովի խոսք արավ հոգեշնոր Դերբարթև Վարդապետ Գյուլումյան։ Սրդի խոսք արդասանեց ֆրեզնոյապնակ փարեշնոր Մարկ Սարգավակ Շիրին։ Ընթերցում մգադարեց եկեղեցվո թբիրներեն Դիար Բաղդիկ Էկմեկջյան։ Գիրակնորյա վարժարաններու վարիչ Մարմնի խոսքը փոխանցեց Դիար Հակոբ Չաղացպանյան։ Ազգային վարչության անունով շնորհավորանքի և քնահադանքի խոսք արդասանեց վարչության ադենաբեդուհի դիգին Ռիմա Բողոսյան։ Իրակորձվեցավ քեղարվեստական Գոգիկ Հայդակիրմը։ Հայ հերոսներ գդորը արդասանեց փոքրիկն Քևորք Մգրդիչյան։ Գոմիդասեն գդոր մմեներկեց դիգին Էլենա Ավանեսյան։ Երկու երգերով ելույթ ունեցավ ազգային առաջնորդարանի լուսավորիչ երդասարտական երգչախումբը ղեկավարությամբ հոգեշնոր Դերբարթև Վարդապետ Գյուլումյանի։ Հայկական ժողովրդական և դասական երգերու շարք մհրամցուց երգիչ Գագիկ Բադալյան։ Ցուցադրվեցավ դեսայերիզմը, որ կներգայացներ կյանքն ու գործունեությունը Քերաբադիվ Դերմիրոն Ծայրակյուն Վարդապետ Ազնիկյանի։ Եկեղեցին հայկականը ասմունքեց դիգին Ռոզանա Ուլիգյան։ Առաջնորդ սրբազան հոր օրդնության խոսքով և Քերաբադիվ Դերմիրոն Ծայրակյուն Վարդապետ Ազնիկյանի սրդի խոսքով ծերնարգը հասավ իր ավարտին։ Հետևինք ծերնարգեն նկարահանված բաժիններու։ Վարդան զորավարը, որ մահով հաղթել
ես մահին, մեզ մաշտոցնեմ ես, ոչ մի սուր և զոր, չէ փրկ իմ ժողովրդին, եթե ես չստեղծեի հայոց գրերը, խորենացին եմ ես, շիրակացին, դրցակ ցակավոր եմ անունը, նարեկացին եմ ես, Չարենցը, Գրիգոր Զորաբը, Վարուժանը, Կոմիտաստ եմ ես, երկի Կոմիտաստ, և չողքը երկի ձևերով, դեպի երկին համբարնան, բողոքի ու ցասման զգացմունքները։ Մասնագից եղանք հանդիսությանը, հանդիսությունը, որ յուրահատուկ է իր դեսագին մեջ, հանդիսությունը, որ յուրահատուկ է իր ներկայացման մեջ, հանդիսությունը, որ յուրահատուկ է իր ընթացքին մեջ, հանդիսությունը, սակայն, որ հիշադակելի և անմոռանալի է։ Փառք ու դամաստուծո, որ այսօր մեզ բոլորս արժանի իրավ, միասնապար մեր սրդի խոսքեր արդասանելու, մեր քնահատանքը արդահայտելու և մեր ներգայությամբ մեր քաչալերանքը դալու, մեր սիրելի հոգևոր եղբոր, Կերաբադիվ դեր Միրոն Ձայրակուն Վարդապետ Ազդիկյանին։ Հայ Միրոնի նգարակրի բարեմաստություններու մասին ես ուզեմ հանգաման օրեն և պատասխանատու երբով արդահայտվել։ Հայ Միրոնը բազմադաղանդ և բազմաշնոր հոգևորական է։ Հայ Միրոնը շատ շուտով կխանդավարվի, շատ շուտովալ կխանդավարե։ Հայ Միրոնը գամեցող է, որովհետև իր գամեցողության մեջ գուզե ամեն բան ընել և գահավատա, որ իր գամեցողությունը իր լրումին հասցնելու համար ոչ մեկ միջոց և ոչ մեկ խոչընդոտ պետք է հելա իր կյանքի մեջ, անոր համար միշտ հարադևող եղած է իր յուրահատուկ ոճով և իր ծառայական կյանքի մեջ երբեք ընգրկիլ չեք իծած։ Սիրելի Հայ Միրոն,
Գիտեմ որ այսօր հուզված ես։ Գիտեմ որ այսօր գիշես քու ապերական ծերնաթութիանը դարաչին օրը։ Գիտեմ որ այդ օրերուն երբեք մտքեր չեր անցներ որ աբակայի դարիներուն դերը ուրգե կգան չեքես։ Եվ քու ծառայական դարիներուդ մեջ ինչ փորձարություններուդ հիմաց կգտնվիս, բայց այսօր այստեղ ես 30 եւ ավելի դարիների եպտ։ Մենք ես հիրած ենք, կսիրենք եւ բիլի սիրենք, եւ քու ծառայությանդ մեջ կմաղթենք, որ առավել հավատքով, առավել ճանասիրությամբ, առավել համբերությամբ շարունակես քու ծառայությունդ եւ վստահ եղիր, որ Աստծո հանդեպ կունեցած վստահությունդ երբ չգործընցնես, եւ այն հավատքը, որ դու ունիս, եւ երբեք չես երկմտիր, անգարելին գարելի կդառնա, լեռներն անգամ գնազանդին հավատք ունեցողին։ Այս առիթով ես կուզեմ հատուկ մաղթանք կնել Հարմիրոնին, մաղթել, որ Հարմիրոնը մենք շնորհավորենք իբրև եպիսկոպոս մեր միաբանության։ Այո, Հարմիրոն, սելոն գլա։ Ցայն բազմած ցայնաստուծո։ Գիտեք, չէ՞ ինչ կնշանակե։ Բազմության ցայնը Աստծո ցայնը գլա։ Մենք կամենանք, մենք մաղթենք Աստված կլսե։ Հետևաբար այս բարի մաղթություններով ես կուզեմ իմ խոսքս ավարտել եւ հատուկ երբով քնահադել Նորթ Հալիվուդի հայաստանյաց առաքելական եկեղեցու կապարծությունը եւ գազմագերբիչ հանձնախումբի դուս։ Բայց այսօր ես Հարմիրոնին լանչախաչը պիտի նվիրեմ այս իր երեսնամյա մեծարանքի ծերնաթութիան դարեթարցին առիթով։